Ավտոդրայվը կրկին գնում է հերախոսազանգի հետքերով։ Բանն այն է, որ մեզ զանգահարել են Հայաստանյան 4x4 օֆրոդ ակումբից եւ հայտնել, որ բոլորովին վերջերս ավարտել են Lada 4x4 Niva մեքենայի tuning-ը եւ պատրաստ են այն փորձարկել։ Անկեղծ ասած, մի փոքր հապաղում ենք։ Այնպես չի, որ մենք Niva չենք տեսել։ Երևանի փողոցներում վաղուց են շրջում թե շարժիչը հզորացված, թե ծանրության կենտրոնը բոլոր հասանելի ձևերով իջեցված եւ թե մի խոսքով, ինչպես որ մտքներովդ կանցնի ձևափոխված մեքենաներ։ Ինչով պիտի մեզ այսօր զարմացնեն։ Ահա եւ գրողը տանի։ Այն որ Lada 4x4 Niva մեքենան հրաշալի անցանելիություն է ապահովում, վաղուց է հայտնի։ Բայց սա արդեն ոչ թե ամենագնաց է, այլ ուղղակի լուսնագնաց։ Մենք մեքենայի տեր Լյուդվիգ Երմազյանից կհարցնեինք, թե այստեղ ինչը ձևափոխված չէ, բայց ավելի լավ է մանրամասն տեղեկություններ ստանանք։ Սկզբից փորձեցինք օֆրոդային ճանապարհներում փորձել այս մեքենան, ինչ կարա անի։ Առաջինը գացին, որ շարժիչը շատ թույլ է։ Ինքն ինչ որ ուզում ենք մենք անենք։ Սկսեցինք առաջինը շարժիչը հզորացնել։ Հզորացնելուց հետո գացինք, որ ամրջակների մեջ բլոկավորումներ է պետք, որ մեքենայի անիվների լիակարշակ համակարգը կատարվի։ Դրեցինք ամրջակների մեջ բլոկավորումներ, որպեսզի մեքենան դառնա մաքուր 4x4։ Մեքենան 4x4 սարքելուց հետո իջեցման փոխանցումա տուփը զգացինք, որ իր հզորությունը քիչ է արդեն։ Հզորացրինք ռազդատկեն, որի փոխանցման տիպը գործարանային 1.9-ն է, մենք սարքել ենք 3.1։ Նրանից հետո մեր մոտ շատ անգամներ տվեց պրոբլեմ պոլոսների մեջ, որտեղ որ ամրանում է պոլոսը եւ անիվը մեքենայի, փորձեցինք սարքել այդ ռեդուկտորներ, որպիսի մեքենայի պոլոսի վրա անցած նակուսկեն քչանա, որպիսի այդ դետալը չջարդվի։ 6-7 ամիս չարչարվելուց հետո ստացանք այդ ամեն ինչը։ Փորձելուց հետո կարծում եմ, որ չպետքա ջարդվի, ստացել ենք հզոր մեքենա, կարծում եմ։ Փոխել ենք դիմացի կամրջակի ամրացման ձևը, որը որ Niva-ի մոտ անընդհատ պրոբլեմ է տալիս գործարանային վիճակում, ինքը ձգվում է շարժիչի վրա դիմացի ռեդուկտորը։ Մենք շարժիչից անկախ ենք արդեն ամրացրել դիմացի ռեդուկտորը, որտեղ ընդեղից միշտ ջարդվում է։ Շարժիչը ուրեմն փոխվել է ցնկաձև վալը, որ ասում ենք ալեմ վալ, փոխվել է պորշինները, գործարանայինը 82 դրամաչափի է, մենք դրել ենք 86, գործարանային հոտ պորշինը Niva-ի 80-ը, մենք ստացել ենք 88 հոտ պորշին, որի աբյոմը մոտավոր կազմել ենք 2.2 լիտր, Ձիաուժը դարձել է 135, գործարանայինը եղել է 82 ձիուժ։ Մեքենան առաջինը բարձրացրել ենք զսպանակների հաշվին, բայց զսպանակներով շատ բարձրացնելը ճիշտ չի։ Նրան չափ գոյություն ունի։ Դրանից հետո, երբ որ ստացել ենք ռեդուկցիան, ռեդուկցիայի հաշվին մենք այս կարգի մոստերը կոչվում է պորտալ։ Մենք ստացել ենք պորտալ, որը որ մեքենան բարձրացրել է բացի զսպանակներից 20 սանտիմ, ու մեքենայի ամենացածր կետը, գետնի նկատմամբ, ստացել ենք 52 սանտիմ, որը որ ամենակարևորն է օֆրոդի մեջ։ Անվադողերը ուրեմն հատուկ օֆրոդային պայմանների անվադողա, որը ինքը Բելարուս տրակտորի հենց դիմացի անվադողերն է, որը շատ լավ աշխատում է ցեխի մեջ։ Ես կարծում եմ, որ շատ է տարբեր գործարանային Niva-ից, որտեղ մեքենան ամեն կողմից մոտ լայնացել է 20 սանտիմ, ու կարծում եմ դա լուրջ ցուցանիշ է։ Մեքենայի վրա ծախսվել է $20,000, որի մեջ չին ընդգրկում աշխատանքի գումարը։ Լյուդվիգ, դուք պատրաստ եք մրցել։ Պատրաստ եմ։ Իսկ ի՞նչ մեքենայի դեմ։ Երևի ցանկացած։ Հակառակորդին պետք չի դերագնահատել, բայց կարծում եմ պրոբլեմներ չի լինի։ Հասկանալի է նաև, որ հզոր արտաճանապարհային ունենալը քիչ է։ Պետք է նաև լավ վարորդ լինել։ Իսկ լավ վարորդը վստահ է իր եւ մեքենայի ուժերին ու միշտ պատրաստ է մրցել։
միջև մրցելունացնելը պարզենք, թե ինչի են թունակ մեքենան, որը ավտոդրայվի թեթև ձեռքով տեղում անվանակոչվեց Moonwalker, լուսնագնաց։ Նախ փորձարկում ենք ասֆալտին, առավելագույն արագության հնարավորություն, հետո լեռնային պայմաններում։ Ապա ժոխային պայմաններում։ Իսկ հիմա տեսնենք, թե ով կհամաձայնի մրցել։ Չնայած, իսկ եթե մի փոքր խորամանկենք, միաժամանակ այնպես բան է պետք ասել, որ եկողը հաստատ արտաճանապարհային մեքենայով գա։ Մխո ջան, գնում ենք Որսի, գալիս ես։ Բա իհարկե, որտեղից եք շարժվելու։ Բաց ենք թողնում տեղանքի նկարագրությունն ու սպասում դերասան Մխիթար Ավետիսյանին։ Գրողը տանի մեքենան, ոնց նայում եմ, Նիվա Մակնիշի մեքենա է, բայց այնպես տյունինգ արած, սա Նիվա չի, սա մինի տրակտոր է, էլի, ուր ասես կբարձրանա, բայց ամեն դեպքում լավ մեքենա, իմ մեքենան էլ է շատ լավ, 3-2 մոտոր, կարծում եմ Նիվայից ավելի հզոր է, էլի, մոտորով։ Եվ կփորձեմ մրցել ու հասկանանք հաղթող ով է ճանաչվում առհասարակ։ Mercedes-Benz G320 արտադրվել է 1995 թվականին, շարժիչի աշխատանքային ծավալը 3.2 լիտր, հզորությունը 224 ձիաուշ, փոխանցումատուպը 7 աստիճան ավտոմատ, լիակարշակ, ճանապարհային լուսածերպը 205 մմ, գործարանային 16 դյույմանոց թեթևածույլ անվասկավառակները փոխարինված են 20 դյույմանոցներով։ Բարի օր, Մխո Յանուս։ Ինչ մոտոր է։ 3-2 է։ Հորթիվ 95։ Պատրաստ ես քշելու։ Ճիշտ ասած պատրաստ եմ ու չգիտեմ քո մեքենան ինչ հնարավորություններ ունի։ Այսա կտենանք էլ հնարավորություն։ Ինչ մոտոր է։
1.7-ա ես ինչքան գիտեմ, Նիվա։ Չէ, զորացրած է 2.2 լիտրա։ 2-2-ը 3-ու 2-ի դեմ։ Հավասար չի այդքան։ Մի կերպ կդիմադրեմ, էլ։ Դե մի կերպ չդիմադրես էլ նայիքո ցյունին գարած Նիվան ինչ։ Չէ, չէ, ես կարող դժվարանամ, այ հիմիկվանից եմ ասում, որ հենց սկզբից վախը մտնում է, հե՞։ Նայում ես մեքենայի ձևին, ինչին, բան, ոնցին։ Բայց ամեն դեպքում փորձենք։ Հաճելիա տեսնենք ով կհաղթի էլի այս մրցությունում։ Եվ այսպես Moonwalker-ն ընդդեմ Mercedes-Benz G320-ի։ Առաջին փորձությունը բարձունքի հաղթահարումն է։ Bottle full of bub, look, mommy, I got that. Sick in the taking drugs. I'm in the habit of sex, I ain't into making love. So come give me a hug. Get in the getting rough. Bottle full of bub, look, mommy, I got that. Sick in the taking drugs. I'm in the habit of sex, I ain't into making love. So come give me a hug. Get in the getting rough. առայժմ ոչ մի բարդ բան, մրցակիցներն ուղղակի տականում են։ Եվս մի փորձություն, անցում խորթուբորդ տեղանքով։